Թբիլի, այսինքն տակ։ Այս բառից է Իրանունը ստացել ավելի քան 1.5 հազարամյակ առաջ ստեղծված Թբիլիսին։ Պատճառը քաղաքի շրջակայքում գտնվող տաք աղբյուրներն էին։ Իր գեղեցկությամբ ու կոլորիտով հայտնի Վրաստանի մայրաքաղաքը հարուստ է եկեղեցիներով, հինավուրց տեղյակներով ու ամրոցներով։ Քիչ չեն նաև ժամանակակից կառույցները, զբոսայգիներն ու պուրակները։ Կողքի ապրող հայ և վրաց ժողովուրդներին կապել է դարավոր բարեկամությունը։ Պատմական աղբյուրների համաձայն ներկա Վրաստանի տարածքում հայաբնակ վայրեր եղել են դեռ հին ժամանակներից։ Հայերի զարգացման ու ազգային ինքնության պահպանման համար այստեղ նպաստավոր պայմաններ են ստեղծվել։ Վիրահայերն էլ իրենց հերթին զգալի դեր են խաղացել երկրի տնտեսական, քաղաքական ու մշակութային կյանքում։ Երկար տարիներ մեր երկրի մշակույթի նախարարությունը պաշտոնականից չէր կատարել հարևան Վրաստան։ Լրությունը խախտվեց այս տարվա մարտի 20-ին նախարար Հասմիկ Պողոսյանի այս երկիր կատարած պաշտոնական այցով։ Հին Թբիլիսիի սրտում Հավլավարում գտնվող Գարի Դավթյանի տիկնիկային թատրոնը հայ-վրացական բարեկամության ու մշակութային միասնության յուրատեսակ օրինակ է։ Սա և տուն է, և թատրոն, և թանգարան։ Այստեղ սովորական տիկնիկներ չեն ապրում, յուրաքանչյուրն առանձնանում է իր պատմությամբ, դրամադրությամբ ու նույնիսկ դիմախաղով։ Здесь я живу, и здесь я не один. Мы все друг друга любим. Այստեղ ոտք դրած յուրաքանչյուր մարդու տանտիրուհին տիկին Ժաննան հորդորում է երազանք պահել և հավաստիացնում, որ դրանք անպայման իրականանալու են։ Երազանքներով ու հեքիաթներով լի այս տունն էր, որտեղ առաջինն այցելեց Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարար Հասմիկ Պողոսյանը, Վրաստանի մշակույթի և հուշարձանների պահպանության փոխնախարարի և Վրաստանում Հայաստանի Հանրապետության դեսպան Հովհանես Մանուկյանի հետ, տեղում քննարկելով տիկնիկային այս թատրոնին պետական կարգավիճակ ու աջակցություն ցուցաբերելու հարցը։ Սա իսկապես եզակի մի բան է և կարծում եմ, որ բոլորին շատ հետաքրքիր է այս թատրոնը։ Հայ-վրացական մշակութային հարաբերությունները նոր, ավելի արդյունավետ ու ակտիվ շրջան են թևակողում։ Երկորյա հագեցած աշխատանքային հանդիպումներն ու քննարկումներն այս հաստատակամությամբ սկսեցին ու ավարտեցին երկու երկրների ոլորտի պատասխանատուները։ Քննարկվեցին տասնյակ նախաձեռնություններ ու ծրագրեր, որոնք նոր ավանդույթների ու համագործակցության ձևաչափերի հիմք կդնեն։ Սայատնովայի 300 ամյակն է։ Գիտեք, որ Հոբելյանն այս ՅՈՒՆԵՍԿՕ-ն ներառել է իր նշանավոր տարեթվերի ցուցակում։
Սայաթ Նովային նվիրված աշխուհական երգի համատեղ փառատոնի կազմակերպումը մեկն է նախարար Հասմիկ Պողոսյանի առաջարկած մշակութային երկխոսության ծրագրերի ընդգրկուն ցանկից։ Երաժշտություն, պարկ, գրականություն, կինո, թատրոն, նկարչություն, հայ-վրացական մշակութային գործակցությունը կներառի արվեստի բոլոր ճյուղերը։ Փոխայցերի և սահմանային հանդիպումների ձևաչափով էլ կկազմակերպվի երկու երկրների մշակութային գործիչների համագործակցությունը։ Մրցանակներ կշնորվեն երիտասարդ թարգմանիչներին, հայերենից վրացերեն և հակառակը թարգմանության համար։ Միմինոյի հերոսների հետքերով Երևան-Թբիլիսի տրանզիտ, կինոերաժշտական նախագիծ Գյումրիում և Թելավիում, Հայաստանում Նինո Անանյաշվիլի հյուրախաղերից մինչև Ջիվան Գասպարյանի և Հայաստանի ջազբենդի համերգները Վրաստանում։ Առաջիկայում հայ և վրաց մշակութային գործիչներին ու մշակութասերներին միավորողը հենց այս և մի շարք այլ նախագծեր կդառնան։ 2000 թվականին Վրաստանը, իսկ 2009-ին Հայաստանը միացան Եվրոպայի ճարտարապետական ժառանգության պաշտպանության մասին կոնվենցիային, որի համաձայն մասնակից երկրները պարտավոր են ձեռնարկել բոլոր միջոցները ճարտարապետական ժառանգության պահպանման ուղղությամբ։ Հենց այդ համատեքստում էլ հայ և վրաց մշակույթի նախարարները քննարկեցին հուշարձանների պահպանության հարցը։ Մենք արդեն մի քանի հանդիպումներ ունեցել ենք, ծանոթացել իրավիճակին, հասկացել, որ հուշարձանի հետ կապված ինչ աշխատանք է պետք տանել, ինչ նախագծեր մշակել։ Եվ մեզ անհրաժեշտ է, որ ձեր կողմից նույնպես փորձագետներ ներգրավեն։ Հայ վերականգնող ճարտարապետներ, հնագետներ և որմնանկարի վերականգնողներ կներգրավեն աշխատանքներում, խոստացավ Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարը։ Վրաց գործընկերոջ ուղեկցությամբ Հասմիկ Պողոսյանն այցելեց Նորաշենի Սուրբ Աստվածածին, Սուրբ Նշան և Մուղնու Սուրբ Գևորգ հայկական եկեղեցիներ, տեղում ծանոթանալով իրավիճակին ու իրականացվող աշխատանքներին։ Սուրբ Նշան եկեղեցու համար արդեն շատ լավ նախագիծ է մշակվել։ Մենք պետք է վերաբնակեցնենք տարածքի բնակիչների մի մասին, քանի որ խիտ բնակեցման պատճառով որոշ տներ արդեն փակում են եկեղեցու մուտքը։ Դրանից հետո հաջորդաբար սկսվելու են հնագիտական ու վերականգնման աշխատանքները։ Նորաշենի համար ևս նախագիծ է մշակվել։ Խորհրդային տարիներին եկեղեցին որպես գրադարան է օգտագործվել։ Այժմ այնտեղից գրքերի դուրս բերման աշխատանքներն են իրականացվում։ Նորաշենում խնդիրն ավելի լուրջ է։ Եկեղեցին հիմքից ամրակայել է պետք, հիմնարար աշխատանք է տարվելու։ Վրաստանում գտնվող հայկական պատմամշակութային հուշարձանների պահպանության խնդիրը նոր հարթության վերադրվեց Վրաստանի վարչապետ Բիդինա Իվանիշվիլիի այս տարվա հունվարի 17-ին Հայաստան կատարած այցից հետո։ Վրաստանի մշակույթի և հուշարձանների պահպանության նախարարության նախաձեռնությամբ հանձնաժողով ստեղծվեց մշակույթի նախարարության, հայ առաքելական եկեղեցու Վիրահայոց թեմի, վրաց ուղափառ եկեղեցու և ոչ կառավարական կազմակերպությունների ներկայացուցիչների ու փորձագետների մասնակցությամբ։ Ընտրվեցին առավելված վիճակում գտնվող 5 եկեղեցիներ, որոնց օր առաջ վերականգնումը պարզապես ստեղծված իրավիճակի հրամայականն է։ Ֆինանսական բեռն իր վրա վերցրեց Վրաստանի վարչապետը։ Эти церкви находятся практически в самой сердцевине города Тбилиси, в старом городе, в старом Тбилиси. Այդ եկեղեցիները Թբիլիսիի սրտում են գտնվում 5 քաղաքում։ Մինչև այսօր դրանք հայկական են համարվում, չնայած վրաց եկեղեցու որոշ հավակնություններին։ Բայց մեզ համար այդ եկեղեցիները հայկական են։ Մենք առաջնահերթության կարգով արդեն սկսել ենք աշխատանքները, որպեսզի օգնենք այդ եկեղեցիներին, քանի որ դրանց վիճակն իսկապես շատ ցավալի է։ Անկախ այն հանգամանքից, հայկական են դրանք թե ոչ, նախ և առաջ դրանք մեր համատեղ պատմամշակութային ժառանգության մի մասն են կազմում։ Մեզ համար շատ կարևոր է, որ դրանք շարունակեն պահպանել իրենց գոյությունը։ Շատ անընդունելի է, որ այդ եկեղեցիները ոչնչանան այն մարդկանց աչքի առջև, ում առաքելությունն է պահպանել դրանք։ Миссией, которая является защитить эти здания, памятники культурного наследия. У
Наше министерство называется так: Министерство культуры и охраны памятников. Մեր նախարարությունը կոչվում է մշակույթի և հուշարձանների պահպանության նախարարություն։ Եվ մենք միշտ պատրաստ ենք արդարացնել այդ անվանումը։ Մենք պարզապես պարտավոր ենք պահպանել մեր ընդհանուր պատմամշակութային ժառանգությունը, որոնց թվում են Թբիլիսիում գտնվող Խնդրու առարկա 5 եկեղեցիները։ Այս ամենը նաև մեր հոգևոր պահանջն է։ Արտաքին բարեկարգությունը վերականգնելուց բացի դրանք նաև կսկսեն գործել։ Մարդիկ այստեղ աղոթելու կգան։ Իսկ ինչքան շատ է աղոթում մարդը, այնքան բարյանում են քաղաքներն ու երկիրը, ու Աստծո համար ավելի սիրելի դառնում։ Մենք պայմանավորվեցինք, որ այս փուլում մեզ մոտ աշխատում են մասնագետները։ Պատկանելության հարց հատուկ քննարկելու վերաբերյալ մենք որևէ որոշում չենք կայացել, ոչ էլ իրավասուին կայացնենք այդ որոշումը, որովհետև ես կարծում եմ, որ այս պահին դա ամենա քիչ կարևորության խնդիրն է։ Եվ մենք այսօր խոսում ենք մասնագիտական համագործակցության մասին, մնացածը ժամանակի մեջ ինչ որ իրավիճակներ եղան, քննարկումներ եղան եւ այլն եւ այլն, դա մեր զրույցը չի երկու մշակույթների նախարարությունների, եւ կարծում եմ, որ այս ձևաչափը ընդունել էր երկու կողմերի համար, եւ այդ ձևաչափի շրջանակներում մենք կշարունակենք մեր բոլոր աշխատանքները։ Մանավանդ Նորաշենը, Սուրբ Նշանը և Սուրբ Մինասը շտապ խնամքի կարիք ունեն մինչև նրանց վերադարձի հարցի լուծումը։ Ես մինչ այդ էլ հանդիպում եմ ունեցել ինչպես Վրաստանի մշակույթի նախարարի, այնպես էլ Հայաստանի մշակույթի նախարարի հետ, և այդ գործընթացը կարծեք թե սկսում է տեղից շարժվել։ Հավատում ենք, որ այս խնդիրները լուծվելու են, որովհետև նվազում են հայ-վրացական մշակութային կամ կրոնական խնդիրները, քանի որ դրանք կամաց-կամաց լուծումները իրենց ստանում են։ Վրաստանի առաջին մայրաքաղաք Մծխեթան է։ Թբիլիսից մի քանի կիլոմետր հյուսիս գտնվող այսին քաղաքն այսօր երկրի ամենահայտնի տուրիստական կենտրոններից է։ Սվետիցխովելի, այսինքն կենարար սյուն, այսպիսին է Մծխեթայի մայր տաճարի անվան ավանդական ստուգաբանությունը։ Թբիլիսից առաջինը հենց այստեղ են ուղևորվում զբոսաշրջիկները՝ հիանալու եկեղեցու ճարտարապետական հորինվածքով, զգալու նրա բազմադարյա հոգևոր զորությունը։ Սվետիցխովելի մայր տաճարից բացի հայկական պատվիրակությունը նաև Սան Պավրո եկեղեցում եղավ։ Երկու 2010 թվականից Թբիլիսիում գործում է վիրահայոց թեմի հայարտու մշակույթի կենտրոնը։ Երկու տարի առաջ այն իր առանձին շենքն ունեցավ, դառնալով Թբիլիսիի հայկական մշակութային կյանքի վերածննդի ազդարարը։ Մեզ համար շատ կարևոր է, թե մենք ոնց ենք ապրում մեր հարևան, բարեկամ երկրի հետ, Վրաստանի հետ, և ամեն ինչ պետք է անենք, որպեսի և հայերը այստեղ ապահով ապրեն, և հայ-վրացական մշակութային հարաբերությունների զարգանան շատ ավելի ակտիվ, քան որևէ այլ երկրի հետ։ Հայարտուն կենտրոնում նախարար Հասմիկ Պողոսյանի հետ հանդիպումն առիթ էր վիրահայ համայնքի համար բարձրացնելու առկա մշակութային խնդիրները, քննարկելու դրանց լուծման հեռանկարներն ու գնահատելու արդեն իրականացված աշխատանքները։ Իմ շնորհակալություն պիտի հայտնեմ Հայաստանի գրողների միությանը, դեսպանատան եկեղեցում մշակույթի նախարարությանը, որ վերջապես Թբիլիսը
նորից ձեռք բերեց Թումանյանի այն աննմանտունը, որ ոչ մեր վերնատուն։ Նախորդ տարի հայ գործարարներից մեկը գնեց ու Թբիլիսիի հայկական համայնքին նվիրեց Հովհաննես Թումանյանի բնակարանը։ Նույն հարկաբաժնում ապրող ամենայն հայոց բանաստեղծի թոռնուհին իր տարածքը նույնպես պատրաստ է վաճառել հայկական կողմին։ Ամբողջական տարածքի վերանորոգում, բարեկարգում և մշակութային կենտրոնի վերածում, այսպիսին է այս բնակարանի հետ կապված հեռանկարը։ Հեռանկարային են նաև հայ-վրացական ժամանակակից գրական կապերը, օրինակը հայ պոեզիան վրացերեն և վրաց պոեզիան հայերեն թարգմանված գրքերի հանդիսավոր շնորհանդեսը։ Наши культуры были также переплетены, как и наши отношения. Մեր մշակույթները նույնքան միահյուսված են եղել, որքան և մեր հարաբերությունները։ Մենք և մեր մշակույթները շատ նման են իրար, նման են մեր արժեքային համակարգերը։ Մենք չենք արտադրում ավտոմեքենաներ ու ինքնաթիռներ, բայց ունենք հզոր մշակույթ, որն օգնում է մեզ առաջ գնալ, հասկանալ ու ավելին իմանալ միմյանց մասին և կապ հաստատել մյուս երկրների հետ։ Ես ուրախությամբ եմ լսում, երբ Տիկին նախարարը պատմում է հայկական մշակույթի ձեռքբերումների մասին։ Ես շատ ուրախ եմ, որ Հայաստանի ժամանակակից արվեստն ու մշակույթը ևս մեկ անգամ ապացուցում են, որ մեր համագործակցությունը դինամիկ ընթացքի մեջ է։ Она еще раз доказывает, она, что в динамике вот наша вся деятельность. Ինչու չափով մենք ստրատեգիկ զրույց ունեցանք վրացական կողմի հետ, որտեղ նախանշեցինք մի հսկական ծրագիր, որը որ մոտակա ոչ միայն այս ընթացիկ տարվա, այլ մոտակա տարիների համար է այդ ծրագիրը, եւ կարծում եմ, որ առանցքային այն էր, որ մենք համատեղության սկզբունքը և փոխադարձության սկզբունքը հիմք դրեցինք, այսինքն որևէ ծրագիր մեզ մոտ չկա, որ տեղի ունենում կամ Հայաստանում, կամ Վրաստանում, այսինքն պարիցետային հիմունքներով են այդ ծրագրերը և ամենակարևորը, որ դրանք անդրադառնում են բոլոր ոլորտներին։ Любовь не бывает односторонней, уважение не бывает односторонное, у нас это всё будет. Սերն ու հարգանքը միակողմանի չեն լինում։ Ես շատ ուրախ եմ, որ Տիկին նախարարի հետ մենք կարողացանք ընդհանուր համաձայնության գալ և մեկ ընտանիքի պես կլուծենք այն բոլոր խնդիրները, որոնք մինչև այժմ եղել են։ Շուտով դրանք ավելի ու ավելի քիչ կդառնան, մեր ազգերն էլ ավելի ու ավելի մոտ միմյանց։ Պաշտոնական ու ոչ պաշտոնական բազմաթիվ հանդիպումներ, քննարկումներ, պայմանավորվածություններ։ Հայ-վրացական մշակութային հարաբերությունները Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարի այս այցից հետո ակտիվացման նոր շրջան են խոստանում։ Հայկական պատվիրակությունը Երևան վերադարձավ այն համոզմամբ, որ համագործակցության նախանշված քայլերի ճիշտ ու նպատակային իրականացմամբ երկու երկրների մշակութային հարևանությունը նոր որակ ու բովանդակություն կստանա։